Արցախում սպառվող ջերմատնային բանջարեղենի մոտ 93%-ը ներմուծվում է։ Տարվա կտրվածքով տեղական ջերմոցներում արտադրում են 518 տոննա բանջարեղեն, հիմնականում լոլիկ, վարունգ, պղպեղ, սմբուկ և լոբի։ Անցած 10 տարիների ընթացքում ջերմոցային տնտեսությունների մակերեսի ավելացման առումով մենք բավականին լավ դինամիկա ունենք, սակայն նշված տեմպերի պահպանման դեպքում մենք ինքնաբավությունը կհասնենք դեռևս 15 տարի հետո։ Այսինքն ոլորտ զարգացման մեծ ներուժ ունի և այստեղ իհարկե նաև անելիք ունի պետությունը, որովհետև խախուսելով ջերմատնային տնտեսությունների շահագործումը մենք կարող ենք անցնել դեպի բարձրաժեր գյուղատնտեսություն, որը ոչ միայն էականորեն կավելացնի համախառն արդյունքը այս ոլորտում, այլ նաև բարձր եկամուտով աշխատատեղեր կստեղծի։ Ոլորտն ուսումնասիրող տնտեսագետը համոզվել է, տեղական 7500 քառակուսի մետր ջերմոցային տարածքի 2/3-ը չի ջերուցվում, ճյուղի զարգացման համար պետությունն առաջին անգամ ծրագիր է իրագործել։ Ջերմատնային տնտեսությունների զարգացման նպատակով Արցախի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը 2019 թվականին առաջին անգամ իրագործել է ջեռուցվող և ոռոգման կատլային համակարգով կառավարված ջերմատնային տնտեսություններին աջակցության տարեկան ծրագիր։ Պետությունը տրամադրում է 1 հեկտարի հաշվով 2 միլիոն դրամ անհատույց ֆինանսական աջակցություն, սկսած նվազագույնը 135 մետր քառակուսի տնտեսություններից։ Ինչու ներկրել, եթե տեղում հնարավոր է արտադրել որակյալը։ Բանջարեղենի ներմուծմամբ զբաղվող Արմեն Գարակյանը որոշել է սեփական ջերմոցն ունենալ, ճյուղն ուսումնասիրել և խոսքից անցել է գործի։ Կարճ ժամանակ անց 1350 քառակուսի մետր մակերեսով ջերմատնային տնտեսություն կունենա, փակ գրունտում կզբաղվի լոլիկի մշակությամբ։ Պամիդորը, օրինակ, որ պամիդորա դել են աճեցնում, ստել են աճեցրել, ստեին ավելի համով է, ավելի դիմացկուն է։ Ստեյս քոլից պոկել ենք, մի ժամից հետո են ադարած վաճարքի։ Դեյս պոկում են մի օր վրից, անստմա նոր դնում ես վաճարքի։ Արմենը տարիների փորձից գիտի տեղական բանջարեղենը շուկայում մեծ պահանջարկ ունի, սպառողը նախընտրում է օրգանիկն ու որակյալը, հետո էլ ինքնարժեքի հարցում արցախյան ջերմատները շահիկան դիրքում են, նաև բնակլիմայական պայմաններն են հարմար։ Մեր պայմանները շատ ավելի լավն են, քան թե Հայաստանում։ Մենք մեր փետով կարանք, կայծոլով կարանք մեզ ջերուցում անենք, մեր մոտ ցուրտ չի լինում համարյա։ Ձմռանը մեզ տեն շատ ջերուցում պետք էլ չի։ Դրանից կմանել մեր հողերը, որ ասում է, խամ հողերը, սաղ ինչ էլ դնում ես ինքն իրան լոմա, մնում է իրան հետևից։ Ջերմատնային բանջարեղենի հարցում ինքնաբավության համար անհրաժեշտ է եղածին ավելացնել 12 հեկտար։ Նոր ջերմոցներ կառուցողներին կառավարությունն աջակցում է փոխարության և վարկի տոկոսադրույքի սուբսիդավորման տեսքով։ Ճյուղի ընդլայման նպատակով Արցախի Հանրապետության գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից իրականացվում է ծրագիր, 1 մետր քառակուսու դիմաց տրամադրվում է 20,000 դրամ փոխարություն 7%-ով, իսկ բանկային վարկի դեպքում գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի կողմից սուբսիդավորվում է վարկի տոկոսադրույքի մինչև 60% չափով։ Մաչելի ներդրումներով աջակցել որոշակի գիտելիք կամ փորձ ունեցողներին, առաջարկում է Սերգեյ Գրիգորյանը, իսկ ոլորտի դանդաղաճի տեմպերի հիմնական պատճառը ֆինանսների պակասն է, հարցումներն են պարզել։ Աշխատուժի բացակայությունն է, փչացումներից, հիվանդություններից կամ եղանակային պայմաններից կորուստներն է, ֆինանսական միջոցների բացակայությունն է և այլ խնդիրներ, և հիմնական խնդիրը, այսինքն 55%-ից ավելի դեպքում հողօգտագործները նշել են ֆինանսական միջոցների հասանելիությունը, այսինքն նաև նրանք պատրաստ են մատչելի ձևերով ֆինանսական միջոցներ ներգրավել, որպեսզի ընդլայնեն իրենց գործունեությունը, այսինքն սա նաև վկայում է, որ գործունեությունը շահութաբեր է և բոլոր մնացած պայմանները Արցախում առկա է։ Ջերմատնային տնտեսությունների հիմնական առավելությունը բարձրաժեք արտադրանքն է։ Իդեպ մասնագետներն ասում են, որ ավելի եկամտաբեր է ելակի ու ծաղկի մշակությունը։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։